Եվ այսպես սիրելի հայրենակիցներ, Աննա Հակոբյանը հանդիպել է ԱՄՆ առաջին տիկնոջ հետ՝ Դարի իրադարձությունը։ Եվ այսպես մամուլում տարածվեց տեղեկատվություն, Աննա Հակոբյանն էլ գրեց դրա մասին, որ ինքը հանդիպում է ունեցել ԱՄՆ առաջին տիկնոջ հետ՝ Մելանիա Թրամփի հետ։ Հանդիպման ընթացքում բնականաբար քննարկվել են երկու երկրների առաջին տիկինների միասին համագործակցության հնարավորությունները։ Քննարկում միգուցե եղել է նաև Աննա Հակոբյանի ղեկավարած հիմնադրամների հարցով, որ այդ հիմնադրամները Հայաստանի Հանրապետությունում զբաղվում են բարեգործական գործնեությամբ, և այդ բարեգործական գործնեությունը կարող է նաև աջակից լինել ԱՄՆ-ն։ Քննարկվել է առաջին տիկինների դերը երկու երկրների համար տարբեր հարթակներում, ինչեր որ նրանք կարող են անել և ինչ լիազորություններ ունի առաջին տիկինը երկրի համար։ Եվ այսպես առաջին հերթին եկեք դիտարկենք, որ Աննա Հակոբյանը առաջին տիկնոջ կարգավիճակը լիովին պատվով օգտագործում է իշա Հայաստանի Հանրապետության։ Մենք երբևիցե չենք կարող լսել, որ օրինակ Ռիտա Սարգսյանը, Բելլա Քոչարյանը կամ որևիցե այլ բարձրաստիճան պաշտոնյայի կին հանդիպում ունենար այսպիսի բարձրաստիճան մարդկանց հետ։ Տեսնում ենք, որ կա կամք, կա անհանգստություն Հայաստանի Հանրապետության համար, և այդ բոլոր խնդիրների համար այս մարդիկ օր ու գիշեր աշխատում են, հանդիպումներ են ունենում աշխարհի բարձրաստիճան ղեկավարների և նրանց կանանց հետ։ Մասնավորապես խոսքը, եթե գնում է Աննա Հակոբյանի հետ, Աննա Հակոբյանը վերջին շրջանում շատ ակտիվ է, հանդիպումներ է ունենում տարբեր հզոր զարգացած երկրների նախագահների կանանց հետ և քննարկում են շատ կարևորագույն հարցեր, որոնք Հայաստանի Հանրապետության համար իսկապես խնդիրներ են, և այդ խնդիրները պետք է ստանան իրենց համապատասխան լուծումը։ Սա այն հպարտությունն է, որ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է առաջին տիկնայք, տվել են այդ մարդկանց այդ կարգավիճակը, բայց իրենք թքած են ունեցել երկրի համար, երբևիցե չեն զբաղվել նման գործնեությամբ, չեն հասկացել ինչ է նշանակում առաջին տիկին, և չեն հասկացել, որ այդ կարգավիճակը իրենց թույլ կարող է տալ ծառայել ժողովրդին, ծառայել պետության և աջակից լինել նաև իրենց ամուսնուն, երկրի ղեկավարին։ Ոմանց համար կարևորը այն էր, որ իրենք ունեն պաշտոն, դիրք, լիազորություններ, և այդ ամեն ինչ իրենց սեփական հաճույքներ և կարիքները բավարարելու նպատակով են ծառայեցրել, թկած ունենալով թե ժողովրդի, թե պետության և թե Հայաստանի Հանրապետության պետական շահի վրա։ Ինչու պետք է նաև չզարմանանք, զարմանալու բան էլ չկա, եթե երկրի ղեկավարները թքած ունեն ժողովրդի վրա, ոտքեր են սրբում ժողովրդի վրա, մարդկանց փողոցներում գնդակահարում են, բա այլ առաջին տիկնանցից ինչ եք պահանջում, երկրի համար գործ անեն, սա ծիծաղելի առաջադրանք է, որը տրված էր նրանց, և այդ առաջադրանքները նրանց հակով չէին։ Մենք տեսնում ենք այսօր իսկական երկրի մասին մտածողներ, այսօր տեսնում ենք մենք Հայաստանի Հանրապետությունը չարչարանքով և մեծ տանջանքով ոտքի կանգնեցնել ցանկացողներ, և այդ ոտքի կանգնեցնելու պրոցեսին ամուր կպածներ, և գնահատում ենք այդ մարդկանց։ Իսկապես կրկին ասում ենք և միշտ էլ ասելու ենք, որ Աննա Հակոբյանը կեց է, իսկապես հզոր առաջին տիկին է, արժանի առաջին տիկին է, կարողանում է շատ խելացի և ճիշտ աշխատեցնել իր լիազորությունները իշախ պետության և ժողովրդի։ Աննա Հակոբյանի հիմնադրամը այսօր շատ խնդիրներ է լուծել, թե քաղց կեղով տառապող երեխաների խնդիրներ, թե ուսման վարձ չունեցող, բայց շատ խելացի և ընդունակ երեխաների ուսման խնդիրն է լուծել, որոշներին ուղարկել ենք Եվրոպա, էլ ավելի բարձրակարգ ուսում ստանալու և այդ ուսումը Հայաստանի Հանրապետությունում հետագայում օգտագործելու նպատակով։ Եվ այսպես մի շարք պետական խնդիրներ, որը լուծում է առաջին տիկինը, որը լուծվում է բարձրակարգ մակարդակով և լուծվում է համայն հայության ջանքերով։ Հիշեցնենք, որ Աննա Հակոբյանը ևս միացել էր այն կամավորական խմբին, որոնք այսօր աշխատում են կորոնավիրուսի դեմ տարվող պայքարի գործողություններում, տանում են համապատասխան ծրագրեր, մարդկանց բաժանում են թե դիմակներ, թե ալկոգելեր, և առհասարակ ուղղակիորեն համախմբում են ողջ ազգին, սնունդ են ուղարկում են մարդկանց, որոնք այսօր մեկուսացված են թե կորոնավիրուսով վարակվելու համար, և թե կորոնավիրուսով վարակվելու մեջ կասկածվելու համար։ Սա միասնական համախմբում է, որում համախմբվել են երկրի առաջին դեմքը, կառավարությունը, նրանց ընտանիքներով ժողովուրդը, հատ-հատ բոլորը միասին։ Մենք կանգնած ենք մեր ազգի կողքին, բոլորս ուսուսի տված, և հավատացեք, որ ես մեր անտեսանելի թշնամին ոչնչացվելու է, մարդիկ չեն տուժելու այս
հիվանդությունից, սրա միակ դուժը կարող է լինել այն, որ ես մարդիկ ուղղակիորեն երկու շաբաթով կարող են մեկուսացված մնալ եւ ուրիշ ոչինչ, ամեն ինչ լավ է լինելու։ Տեսնում ենք, որ երկրի կառավարությունը շատ հզոր կառավարություն է, իշխանությունները մտածում են ժողովրդի մասին, եւ որ մենք չենք լսել, որ մեր երկրի առաջին տիկինը այսքան մեծ լիազորություններ ունի, այսքան նվիրված է պետությանը, այսօր մենք դա լսեցինք, տեսանք մեր աչքով, տեսանք, որ Հայաստանի Հանրապետությունը փոքրիկ երկիր է, բայց ունի մեծ ղեկավարներ, որոնք այսօր գնում եւ հանդիպում են գերհզոր պետությունների ղեկավարների եւ առաջին տիկինների հետ։ Եվ այսպես մամուլում տարածվել էր տեղեկատվություն Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամների մասին, մասնավորապես խոսքը գնում է Աննա Հակոբյանի առաջին տիկնոջ եւ նրանց աղջկա Մարիամ Փաշինյանի մասին, տեղեկություն էր տարածվել նրանց ճակերտների մեջ ասված Ապոլինի ծախսերի մասին, որը հոգում է պետությունը։ Եվ այսպես ասում են, որ 200 միլիոն դրամ տարեկան ծախսվում է Աննա Հակոբյանի եւ Մարիամ Փաշինյանի անվտանգությունը ապահովելու նպատակով։ Սա տարածվել էր հակահեղափոխական շրջանակներում։ Եվ այսպես այս մարդիկ ուզում են, որ չապահովվի վարչապետի ընտանիքի անդամների անվտանգությունը, եւ ըստ իրենց կարճ խելքի եւ ըստ իրենց կարճ երևակայությամբ նրանք պետք է 5 տարի, մինչև Նիկոլ Փաշինյանը պաշտոնաբարի եւ հեռանա, տանից դուրս չգան, այդպիսով ապահովելով իրենց անվտանգությունը։ Իհարկե, որ խոսքը գնում է 200 միլիոնի մասին, դա դեռ պետք է ճշտվի, եւ շատ կասկածում ենք այդ թվի գոյության մասին, եթե ներկա պարագայում անգամ ասում ենք բանը հասնի, որ այդքան էլ ծախսվի, ապա պատկերացրեք, որ նախկինում ծախսված կլինի դրա հարյուրապատիկը, որովհետև նախկին իշխանությունները անվտանգություն ապահովելու շատ մեծ խնդիր ունեին։ Գնացեք խոսեք 7 միլիարդ պետական պարտքի մասին, գնացեք խոսեք, թե ինչպես է տարիներ շարունակ ես երկիրը թալանվել սրիկաների կողմից, իսկ դուք այդ թալանված կոպեկները լափելով, որը տրվում է ձեզ, ձեր տերերից, տարածում եք ապա տեղեկատվություն կամ տարածում եք այնպիսի տողատակերով ինֆորմացիա, որը հաստատ գիտեք, որ ժողովուրդը անտարբեր չի մնալու, եւ իսկապես հերիք եղավ, որ արդեն թքենք ձեր երեսներին, դա էլ ձեզ չի օգնում, եւ չգիտենք այս ամենի լուծումը երբ է տրվելու։ Այս ամենի լուծումը կարծում եմ կտրվի մի քանի ամսից, երբ որ կլինի սահմանադրական դատարանի մասին որոշման ընտրությունը ԱՅՈ-ի եւ ՈՉ-ի միջեւ, եւ այդ ԱՅՈ-ն գալու է եւ ջախջախելու է, բոլորի ծալելու է եւ աղբն է գցելու, աղբն է գցելու անժամկետ, եւ ձեր իսկական տեղը նոր կիմանաք։ Այս ընտրությունը ապացուցելու է, որ ձեր հաչոցները չեն ազդել այս ժողովրդի վրա։ Այս ընտրությունը ապացուցելու է, որ դուք ձեր ստացած փողերով հանդերձ ոչնչություններ եք, եւ դուք չունեք լսարան, մարդիկ ուղակի թքած ունեն ձեր վրա, եւ այս մարդիկ հասկանում են պարզ մի բան, որ Փաշինյանը թուլացավ, իրենք էլ են թուլանալու, այս ժողովուրդը տարիներ շարունակ ոչ թե թուլացած, այլ ցածրացած գոյատևել է։ Հիմա եկել է ժամանակը, որպեսզի ոտքի կանգնենք, մի քանի տականքներ են ճանապարհը մեր փակում, բայց այդ ճանապարհը բացվելու է օրինականությամբ, բացվելու է ժողովրդի օգնությամբ։ Հերիք եղավ եւ բոլ եղավ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի մասին ստեր գրեք 200 միլիոն, թանկարժեք ռեստորաններ, թանկարժեք ծախսեր, բարձրակարգ հաճույքներ, որը վայել չէ նրանց։ Խոսքը նախ գնում է վարչապետի ընտանիքի մասին, հետո խոսքը, եթե գնում է այդ մարդկանց մասին, ապա պետք է պատկերացնել, որ այդ մարդիկ շատ պարզ եւ պետական օրենքներով իրավունք ունեն այդպիսի ծախսերի։ Այս մարդիկ գոնե որ այսքան թուքումուր չուտեին, սկզբից թող խոսեին օֆշորային սկանդալների մասին, թե ինչպես է Հայաստանից օֆշորում ըստ տարածված տեղեկությունների գրանցվել 44 միլիարդ ամերիկյան դոլար, եւ այդ փողերը հանած վարչապետի ընտանիքին տրամադրվող աջակցությունը զուտ նրանց անվտանգությունը ապահովելու համար իրենք սարքել են մատի փաթաթան։ Եթե այդքան ձեզ համարում եք համարձակներ, եթե այդքան կակ
Սկզբից խոսեք նախկին հանցագործությունների մասին և հետո նոր կկարողանաք անդրադառնալ նրան, ինչը որ օրինական կարգով կատարվում է։